կարճ կխոսեմ։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն քաղաքացիներին, մեր համակարգացիներին, որոնք չսպասելով ոստիկանության արձագանքին օգնում են եւ ինքնուրույն ազատում են փողոցները մուլտիգրուպի եւ մնացած կազմակերպված ավտոբուսներից, որոնք գալիս են, բերում են, փակում են եւ գնում են Երևան քաղաքի փողոցները։ Շնորհակալություն հարգելի համակարգացիներ։ Ես կարծում եմ, որ նաև պետք է անդրադառնամ այստեղ հնչած մի քանի մտքի, նախ եւ առաջ ֆեյքերի մասին եմ ուզում խոսամ, պողակի մասին խոսամ, չգիտեմ ինչի ենք մենք սրա մասին խոսում, բայց այն մենք շատ բաների մասին ենք այսօր լսել, բայց չեմ հասկանում ինչի ենք դրա մասին լսում եւ խոսում։ Ստիպված եմ անդրադառնալ, գիտեք, բանակի ռազմաճակատում տենց մի բան կա, երբ որ թակավորները պատերազմի էին գնում, իրենք վարձկաններին դեմի շարքում էին դնում, որտեղ վարձկանները փախնելու և հակառակ կողմ պատտվելու սովորություն ունեն, և ես կարող եմ ասել մի բան, որ այն համացանցում, այն արձագանքը, որը տեղի ունենում այսօրվա իրականության հետ կապված, դա հասարակ քաղաքացիների և մարդկանց արձագանք է, և պնդում եմ, որ Հայաստանի Հանրապետության որևիցե պետական մարմինում համակարգված ձևով որևիցե նման կառույց չկա ու չի աշխատում, որը որ համակարգում է ֆեյք, որը որ քաղաքական ինչ-որ նպատակի է ծառայում, դա միանշանակ է, դրա մասին շատ է խոսվում, մերանք դրա մասին ասելով։ Ուզում եմ մի բան հասկանամ, լավ, այս երկրում, մեր երկրում ընտրակաշարք ընտրությունների ժամանակ եղել է, թե չի եղել։ Ես կարծում եմ, որ այդ ընտրակաշարք բարեր 10,000 դրամեր է, և մնացածի մասին մենք ուղղակի չէ, որ լսել ենք, ու այսօր կա հնարավորություն հասկանալ եւ քննել, արդյոք այդ ընտրակաշարքի հետ կապ է ունեցել որևիցե դահլիճում նստած քաղաքական ուժի ներկայացուցիչ։ Այստեղ խոսացվում է, քննվում է մի հարց, որտեղ որ կոնկրետ մեղադրանք է ներկայացվում, եւ դրա փոխարեն մենք լսում ենք կորոնավիրուսի հետևանքների մասին Հայաստանի Հանրապետության տնտեսության վրա։ Այո, կորոնավիրուսը բոլոր երկրների վրա շատ վատ ազդեցություն է թողել։ Իմ մոտ տպավորությունն է, որ վերջում ինչ-որ տեղից կորոնավիրուսն է ինչ-որ հայտարարությունով հանդես գալու, և միանա այդ ամեն ինչին, ինչը որ այսօր քաղաքական դաշտում կատարվում է։ Ես ուզում եմ հասկանամ, կա երկիր, որը կորոնավիրուսի պատճառով տնտեսությունը չի տուժել, և վստահեցնում եմ ձեզ, և որ մենք վերջում ունենալու ենք այն պատկերը, որը որ բավականին խոսուն է լինելու այն գործնեության մասին, որը որ տեղի է ունեցել, իսկ մեղավորները, եթե նման մեղավորներ եղել են, պատժվելու են, որովհետև իհարկե հաղթանակը բոլորինն է, հեղափոխությունը դահլիճում նստած բոլորինն էր։ Չգիտես թե ինչու քայլում էին մի քանի հոգի, հետո միացավ ժողովուրդը, բայց հաղթանակը, չգիտես թե ինչի բոլ, բայց պարտությունը միանշանակ որբ է, և դա հասկանալի է, և պատասխանատվության մասին խոսելիս մենք ասել ենք բազմիցս, որ պատասխանատվությունը, այո, մերն է։ Խոսում ենք դատախազի մասին, ես ներողություն եմ խնդրում, մենք դատախազին ստեղ չենք քննարկում, մենք կոնկրետ քրեական գործ ենք քննարկում, և քննարկում ենք հնարավորություն տալ այդ գործի շրջանակներում հասկանալ, թե ինչ է կատարվել, հասկանալ, թե տեղի է ունեցել, թե տեղի չի ունեցել կոնկրետ հնչած մեղադրանքները։ 20 միլիարդ դոլար մուտքի մասին կամ դրամի մուտքի մասին խոսվում է, մեր գործընկերները վարգավաճից ասում են, պարոն Ծառուկյանն է դրա մասին խոսում, իսկ ինչի ոչ ոք չի խոսում այդ գումարի ծագումնաբանությունից։ Միգուցե խոսենք այդ գումարի ծագումնաբանությունից։ Ես կարծում եմ, եթե պարզ լինի, թե ինչի մասին է խոսքը, շատ հասկանալի կլինի, թե ինչի այդ, այսպես ասած, առաջարկի հետ կապված եղել է այլ գործընթաց։ Հաջորդը, պարոն Մարուկյանը ասում է, որ մեջբերում է վարչապետի խոսքերը առայն, որ օլիգարխներ Հայաստանի Հանրապետությունում չկան։ Պարոն Մարուկյան, այս քննարկումը հենց դրա վառ ապացույցն է, որտեղ օլիգարխը դա այն մարդն է, որը պետական կառավարման մեջ լծակներ ունի և կարողանում է իր համար, իր շահի համար ինչ-որ ազդեցություն ունենա պետական որոշումների վրա, ազգային ժողովի որոշումների վրա։ Այդ դա է օլիգարխը, իսկ այս քննարկումը, այո, այն բանի ապացույցն է, որ Հայաստանում հեղափոխությունից այս կողմ օլիգարխ չկա։ Եվ վերջում, ես իմ քայլը խմբակցության անունից ուզում եմ ասել, որ իմ քայլի պատգամավորները կքվյարկեն իրենց խղճի և համոզմունքներից դրծված։ Շնորհակալություն։